Բայց արդեն միկրոֆոնը էստեղ վերցրել են։ Ասած է Ռազմիկ Ավակյան ախնից ճարտարագետ, հարգելի վարչապետ Փաշինյան, նախ խորին շնորհակալություն, որ դուք մեզ այդ առիթը տվել եք, հանդիպենք ձեզ հետ եւ հարցեր տանք։ Իհարկե հարցերը, որ ես ունեի, արդեն երկու հոգիներ ինձանից առաջ այդ հարցերը տվեցին, բայց երբ մի կարճ հարց որպես շարունակություն, դուք առաջի անգամ չէ, որ այցելում եք Գերմանիա եւ հանդիպում եք հայ համայնքին Գերմանիայում։ Ինչ տպավորություն ունեք կամ ինչ սպասելիքներ կան, գոնե ինչ եք կարծում, որ ինչ պիտի կատարվի մեր համայնքի կողմից, որ ձեր աշխատանքին չխանգարեն։ Ես համոզված եմ, այն ցածրաձայն մարդիկ, որ իրենց թիվը շատ ավելի շատ է, դրանք ուրախ են եւ հպարտ են ձեր աշխատանքին եւ օժանդակում են։ Դա ես համոզված եմ դրան։ Տպավորությունների մասին մենակ մի բան կարող եմ ասել, որ ես բոլորից շատ սիրում եմ ու նման հանդիպումները ինձ շատ մեծ էներգիա են տալիս։ Հիմա ես նոր զգացի, որ եկել էի, ճիշտ ասած, երկու օրիա շատ ինտենսիվաց, շատ հոգնած էի, չգիտեմ զգացվում էր թե չէ, բայց հիմա հենց նոր, երբ որ հարցը տալիս եք, զգացի, որ տենց շատ առույգացել եմ այս հանդիպման ընթացքում, այս եւ դա ամենամեծ տպավորությունն է։ Եվ ես շատ եմ սիրում այս հանդիպումները, բայց առավել սիրում եմ այն, երբ որ բարդ հարցեր են քննարկում, որովհետեւ այն հարցերը, որ բարձացվում են, որ ու չբարձացվեցին ու կան, պետք է խոսվի դրա մասին ժողովուրդ։ Եվ ինձ համար շատ կարևոր է, որ այդ հարցերը հնչեն, հնչեն բարդ հարցեր, տհաճ հարցեր, սուր հարցեր, որովհետև դա միայն իմ խնդիրը չի, դա մեր բոլորիս խնդիրն է։ Մենք պետք է հարցերի մեջ խորանանք, հասկանանք, որովհետև ցավոք ամեն ինչ չի, որ հենց այնպես է, ինչպես երևում է առաջին հայացքից։ Երկրորդ հայացքից էլ է փոխվում, երրորդից է, չորրորդից է, նույնիսկ 100-երորդ հայացքից է փոխվում։ Եվ մենք պետք է մի բան արձանագրենք, որ այո, մենք ապրում ենք մի ժամանակաշրջանում, երբ որ աշխարհակարգը փլուզվում է։ Եվ մենք պետք է բավարար ճկունություն, արագություն եւ միտք ունենանք, որպեսզի կարողանանք մեր պետականությունը, ինքնիշխանությունը, անկախությունը պահպանենք։ Սա պետք է լինի մեր գեր նպատակը։ Որովհետեւ իմ համոզմամբ հային ոչ մի բան ընդհանրապես չի սպառնում, որովհետև հայը կա, եղելա, կմնա ու կշատանա, բայց Հայաստանի պետությանը բան սպառնում է, եւ հայկական ներուժը պետք է կենտրոնացվի Հայաստանի Հանրապետությունը, մեր պետությունը ուժեղացնելու, հզորացնելու։ Մեր բյուջեն պետք է տասնապատկվի, մեր ՀՆԱ-ն պետք է տասնապատկվի, մեր քաղաքական, ռազմական, տնտեսական կարողությունները պետք է ավելանան։ Բայց որպեսզի դա տեղի ունենա, մենք պետք է հասկանանք աշխարհի կանոնը, աշխարհի կանոնը, եւ ապրենք կանոններով աշխարհի, հասկանում եք։ Մենք չենք կարող անընդհատ երթևեկության կանոնները խախտելու տրամաբանությամբ առաջնորդել մեր պետությունը։ Եվ չպետք է դա անենք։ Ես չեմ ասում, որ մենք հիմա դա անում ենք, բայց սրա մասին պետք է շատ մտածենք, որովհետև այստեղ կան նյուանսներ, ես հիմա շատ բաներով կաշկանդված եմ ուղիղ խոսալու մանավանդ տեսախցիկների առաջ, բայց շատ բաների մասին էլ խոսում եմ։ Որպես տպավորություն շնորհակալ եմ բոլորիցդ ներկայության համար, շնորհակալ եմ այն էներգիայի համար, որ փոխանցեցիք ինձ, եւ վերջին հարցը տվեք։